եք զբաղվում, երկար ժամանակ է հանրային եթերում ձեզ քիչ եմ տեսնում, այն դեպքում, երբ նախորդ տարի այս օրերին դիմադրության շարժման թիվ 1 դեմքերից դուք էիք։ Շնորհակալություն ձեր գնահատականի համար, նախ իսկապես կցանկանամ շնորհավորել մեր բոլոր հայրենակիցներին Արցախի օրվա կապակցությամբ, բայց իհարկե շեշտադրումը բնական է, որ պետք է դնենք Արցախում այս պահին բնակվող մեր քույրերի եւ եղբայրների ուժի արձանագրման վրա։ Իսկապես իրենք ցույց են տալիս, թե ինչքան ուժեղ են, եւ ցույց են տալիս թե մեզ, թե ամբողջ աշխարհին։ Եվ կարելի է ասել, Արցախի օրվա հենց պայմաններում ընդգծելը դա չափազանց կարևոր եմ համարում, որովհետեւ եթե չլինի այդ ուժը Արցախում, եթե այդպիսի ամրությունը, տոկունությունը, որ իրենք ցույց են տալիս, չլինի, մենք առասարակ Արցախի մասին միայն հիշելու ենք։ Այն հաղթանակը, այն ուժը, այն արժանապատվությունը, որը մենք Արցախից ստանում ենք, պարզապես հիշելու ենք որպես ինչ-որ պատմական մի իրադարձություն։ Հետևաբար մեր խոնարհումը պետք է փոխանցենք մեր Արցախում բնակվող քույրերին եւ եղբայրներին։ Ինչ վերաբերում է իմ գործունեությանը, հաստաբանական գործունեության վրա է հիմնականում, կարելի ասել, աշխատանքային ծանրաբեռնվածությունս կենտրոնացած, բայց իհարկե ոնց կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը ստվար զանգվածը բնակիչների, բոլորիս սիրտը տրակում է, բոլորիս նյարդերը տեղի չեն, մի խոսքով։ Իսկապես այս վիճակի համոզմունքը նաև ուզում եմ ասել, որ այս վիճակից մենք դուրս ենք գալու։ Վստահաբար կարող եմ ասել։ Պարոն Մարտունյան, այս ընթացքում ձեր ոլորտում, հա, դատե իրավական ոլորտում փոփոխություններ տեղի ունեցան, գիտեք, դատավորներ զրկվեցին իրենց պաշտոններից։ Հիմա իհարկե այդ ընթացքը կարծես թե մի փոքր դանդաղել է, բայց այնուամենայնիվ ձեր դիտարկումները կուզեի իմանալ, թե դատե իրավական ոլորտում իշխանությունները հիմա ինչ քաղաքականություն են տանում եւ ինչ նպատակներ ունեն։ Գիտեք, վերջին շրջանում հիմնականում իմ մասնագիտական գործունեությունը իրականացվում է արտադատական ոլորտում։ Այդ իմաստով ասել, թե դատական համակարգի իրավիճակի արդյոք ճիշտ ճշգրիտ ախտորոշում կարող եմ տալ, երևի թե չէ, բայց բոլոր դեպքերում, ինչպես մեր մասնագիտական հանրույթներ արձագանքել, մի շարք խնդիրներ կան եւ լուրջ խնդիրներ, հատկապես կարգապահական վարույթների հետ կապված խնդիրները իսկապես չափազանց մտահոգիչ։ Դատարանների անկախության մակարդակը արդյոք բավարար է, իհարկե ոչ։ Արդյոք այն կարող էր լինել իսկապես ավելի բարձր, միանշանակ, բայց ես կարող եմ մի բան հստակ ասել, երբ ժամանակին հենց եվրոպական, ամերիկյան մեծ ազդեցության պայմաններում իրականացվում էին բարեփոխումներ, այս պահին դրանք չեն ներկայացվում, դրանք նույնիսկ չեն էլ բարձրաձայնվում այդ խնդիրները։ Սա խնդիր է իհարկե։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ։ Thank you.